որ իրականում Միացյալ Նահանգները 30 տարի ուղղակի քաղաքականություն է վարել, բայց այսպես իրական քաղաքականությունը դա չի եղել, որ նա վարել է, եւ այն հայտարարությունները, որոնք նա արել է, մինչ այդ ըստ էության եղել են կեղծ։ Եղել են կեղծ ժողովրդավար, եղել են կեղծ մարդու իրավունքների հետ կապված, եղել են կեղծ ազգերի ինքնորոշման սկզբունքի հետ կապված, ուժի ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքի հետ կապված։ Ուղղակի չգիտեմ Տիկին դեսպանին որտեղից այդ վստահությունը, որ Ադրբեջանի կազմում Արցախայությունը կարող է հանգիստ ապրել։ Մինչուց է Ալիևը ձեռքը դրել անկախության հռչակագրի վրա, երթում է տվել, որ Արցախայությունը որովից է խնդիր չունենալու իր կազմում։ Մինչուց է, չգիտեմ։ Բայց այն, որ այդ խոսքերը ուղղակի ծիծաղ են առաջացնում, հատկապես բանակցային գործընթացին քաջատեղյակ մարդկանց մոտ, ակնհայտ է։